Yemenում մարդիկ մասնակցում են նախագահական ընտրություններին, որի արդյունքն ի վերջո վերջ է դնելու Ալի Աբդուլլահ Սալեհի ավելի քան 3 տասնամյակ տևած իշխանությանը։ Ընտրությունների արդյունքում նախագահ է ընտրվելու ներկապող նախագահ Աբեդ Մասուդ Հադին, որի թեկնածությանը հավանություն են տվել և Սալեհի կառավարող կուսակցությունը և ընդդիմադիր դաշինքը։ Ընտրություններում դրված է միայն նրա թեկնածությունը։ Քանի որ ընտրությունների ելքը արդեն նախապես որոշված է, քվեարկությանը մասնակցում են քիչ թվով ընտրողներ, ինչը կարող է սահմանափակել Հադիի մանդատը։ Ընտրությունների պաշտոնական արդյունքի հերապալակման համար պահանջվելու է մի քանի օր։ Եվրոյի գոտու ֆինանսների նախարարները երեքշաբթի օրը վաղ առավոտյան 13 ժամ տևած անդադար քննարկումներից հետո Բրյուսելում հաստատեցին Հունաստանին 172 միլիարդ դոլար կազմող ֆինանսական օգնություն տրամադրելու մասին համաձայնագիրը։ Համաձայնագիրը միաժամանակ պահանջում է, որ այստեղ ֆինանսական խնայողության էլ ավելի խիստ միջոցներ ձեռնարկվեն։ Ինչպես Եվրոյի խմբի նախագահ Լյուքսեմբուրգի վարչապետ Ժան-Կլոդ Յունկերն է ասում, այս հատկացումը թույլ կտա Հունաստանը պահպանել Եվրոյի գոտում։ Ֆինանսական այս խոշոր հատկացումը մինչև 2020 թվականը Հունաստանի ընդհանուր համախառն արտադրանքի 160%-ը կազմող պարտքը քիչեցնի մինչև 120%-ի։ Այսպիսով Հունաստանը ազատվեց եկող ամիս պարտքը մարել չկարողանալու կործանարար վտանգից։ Իրանը հայտարարում է, թե ՄԱԿ-ի միջուկային հարցերով մասնագետների այցը Թեհրան ունի ոչ թե ստուգումներ անցկացնելու, այլ Իրանի հետ բանակցելու նպատակ։ Արտգործնախարարության խոսնակն ասել է, թե պատվիրակության անդամները դիտորդներ կամ ստուգողներ չեն, այլ փորձագետներ են, որոնց ղեկավարն է ատոմային էներգետիկայի միջազգային գործակալության փոխնախագահը, ովքեր պիտի փորձեն բանակցել Իրանի ու գործակալության միջև համագործակցության մասին։ Իրանի պետական հեռուստատեսությունը տեղեկացնում է, որ պատվիրակության անդամները հանդիպումներ են ունենալու Իրանի միջուկային հարցերով գիտնականների հետ և հույս ունեն այցելել Փարչինի ռազմական հենակետ, որը նաև զենքերի արտադրության մի խոշոր հաստատություն է։ Այլ հաղորդագրությունների համաձայն Իրանի նավթային պետական ընկերության նախագահն ասել է, որ դեպի Ֆրանսիա և Մեծ Բրիտանիա նավթի արտահանումները կրճատելուց հետո գդաթարեցվեն դեպի Իսպանիա, Հունաստան, Իտալիա, Պորտուգալիա և Նիդերլանդներ նավթի արտահանումները, եթե մեջբերում եմ, այս երկրները շարունակեն թշնամական գործողություններն ընդդեմ Իրանի։ Աֆղանստանում սկսվել են բազմամարդ բողոքի ցույցեր, երբ տեղեկություն են ստացվել, որ այստեղ գտնվող ամերիկյան ռազմական միհենակետում զինծառայողները սխալ են վարվել ուրանի գրքերի հետ։ Միջազգային դաշնակից ուժերի հրամանատար ամերիկացի գեներալ Ջոն Ալենն արագ ներողություն է խնդրել և խոստացել հետաքննություն սկսել այն մեղադրանքների շուրջ, որոնց համաձայն Բաղրամի օթային հենակետում ոչ հարգալից վերաբերմունք կա մամեդական գրքերի և ուրանի նկատմամբ։ Հիշեցնենք, որ 2011 թվականին ամերիկացի հոգևորական Թերի Ջոնսի կողմից ղուրան նայրելու փաստից հետո Աֆղանստանում մի քանի օր տևած բողոքի ցույցերի արդյունքում 20 մարդ էր սպանվել։